Անտարածնկման աշխատանքները մեկնարկեցին կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 15-րդ ծրագրի շրջանակներում։ Քանի որ վայրի բնության և մշակութային արժեքների պահպանման հիմնադրամը արդեն իսկ ուներ փորձը համայնքային աշխատանքներ կազմակերպելու և հետևողականորեն իրականացնելու, որը մենք նախկինում արել ենք Գնեշիկ համայնքում, արդեն իսկ 15,000 տնկիներ է տնկված։ Տնկիները գտնվում են լավ վիճակում, պայմանավորված իրենց բարձր կպչողականությամբ։ Կառավարությունը վստահեց մեր փորձին և մենք հանձնարարեցինք տնկել 250,000 ուրենու կտրոն։ Ներգրավել ենք աշխատանքներին ավելի քան 15 բնակավայրերի բնակիչներ երկու հիմնական համայնքներից՝ Արենի և Եղեգիս, իսկ ծառատնկման աշխատանքները իրականացել են 10-ից ավելի բնակավայրերի տարածքներում։ Աշխատանքները հիմնականում համակարգում էին հենց տեղում մեր անտառապահները, ովքեր մեծ փորձ ունեն և գիտեն, թե որտեղ տնկել ծառերը, որտեղ կարող են այդ ծառերը մեծ կպչելիություն ապահովեն։ Տղեր ջան, ուրեմն ինչն է կարևոր։ Շատ դեպքում վերցնում ենք կտրոնը, կարող է հակառակ դնեն, որովհետև երբ որ դու արագ-արագ դնում ես, ինքը պահի տակ կարող է սխալվես, հակառակ դնես, որպեսզի տենց խնդրի առաջ չկանգնեք, ինչ է պետք անել։ Բոլոր բաները մաքրվում է։ Երկրորդը, որ կտրեցինք մոտարապես էլի նույն չափով, էլի նույն ուղղությամբ պետք է դնել ստե, այսինքն մի ուղղությամբ պետք է դնել, որ կապը հետո վերցրեց, մարդը ինքը դնելով գնում էլ չմտածի, ինքը ճիշտ է թե սխալ։ Ասենք դու մտածում ես 5 վայրկյան ենթադրենք, այդ 5 վայրկյանում կարայր մի հատ դնեիր։ Պարտադիր է այս կարգի տարածքներում ունենալ այս կարգի գործիք։ Ստեղ շատ կարևոր է այս մասը, ինքը պետք է լինի ուղիղ 20 սանտիմետր, այսինքն 2/3-ը թաղվի հողի մեջ, 1/3-ը մնա հողից դուրս, այսինքն այն ինչ որ մենք խոսում ենք, ինքը այս պրոցեսը լնելու, այսքանը թաղվել է հողի մեջ, ստեղ առնվազն 2 աշկ մնալու է հողից դուրս, պետք է դնել խոնավ տարածքներում։ Միջկտրոնային հեռավորությունը ցանկացած տեղ պետք է լինի 1 մետր։ Այս սեղմեցիր գնա, չէ՞, արդեն ինքը 20 սանտիմը կա։ Հիմա այս մեկը հանեց, այս կտրոնը արդեն մենք սեղմենք իրա տեղը։ Ծրագրում մասնակցել են 143 շահառու։ Այսօրվա դրությամբ, մայիսի 28-ի դրությամբ Վայոցձորի մարզում արդեն իսկ ընկվել է 263,750 կտրոններ, և քանի որ ծրագիրը ի սկզբանե ուներ նաև սոցիալական բաղադրիչ, սոցիալական վատ վիճակում գտնվող ընտանիքներ հնարավորություն են ունեցել որոշակի գումար աշխատելու, որը միջին աշխատավարձից բարձր է մի քանի անգամ։ Գնեշիկի համայնքում վերջի 10 օրին տնկել ենք 57,000 տնկի։ Հետագայի համար էսի մեր համար մեծ հարստություն է։ Ինձ տվել է աշխատանք, որպեսզի կարողանամ ես իմ հոգսերս մի քիչ թեթևացնեմ։ Առած աշխատանքի վճարը երևակայի 2 ամսում ոչ մեկն էլ չէր կարող առնել։ Արդեն մոտավորապես 35,000 կտրոն տնկել ենք, 5,000 կտրոնն է, մոտորերը կավարտենք։ Ես իմ երեխեքով տնկել եմ 3,000 ծառ, մոտ 2,000-ն էլ կհասցնենք տնկելու։ Այդ ծրագիրը շատ կարևոր էր մեր գյուղի համար, ամ գյուղի բնությունն ենք զարգացնում, ամ էլ մեր երեխեքի առօրյան ենք ապահովում։ Ծրագիրը մեծ հաշվով համարում ենք, որ հաջողված ծրագրերից մեկն է, և հեռանկարում կարող է դառնալ Հայաստանում անտառների վերականգնման հաջողված ծրագիր, որպես օրինակելի չափանիշ, հետագայում նաև այլ տեսակի ծառեր տնկելու և վերականգնելու մեր վայրի բնությունը և մեր անտառները։ Համայնքի բնակիչների և անտառապահների համակարգված աշխատանքի շնորհիվ ակնկալում ենք, որ կունենանք կպչելիության շատ բարձր ցուցանիշ, և լիահույս ենք, որ համայնքներում շատ շուտով կունենանք ավելի առողջ էկոհամակարգ։